Երևանի կառուցապատման ներդրման ծրագրերի իրականացման գրասենյակ հողակին հսկողական 12 Օղակաձև զբոսայգու 4-րդ հատվածի բարեկարգման աշխատանքների ներդրումային առաջարկը ներկայացնել Հայաստանի Հանրապետության կառավարության քննարկմանը եւ զեկուցել։ Պարոն քաղաքապետ, Օղակաձև 4-րդ հատվածի ներդրումային առաջարկի կառուցման որոշման նախագիծը ծերտի պատրաստ է շրջանառության համար, սակայն կան որոշակի հարցեր, որոնք որ մեկ շաբաթի ընթացքում կքննարկենք թե ներդրողի թե մեր հետ, ով արդեն պատրաստ կլինի շրջանառելու։ Շատ բարի, կարծում եմ մի փոքր էլի ժամկետներով այստեղ ես զգում եմ, որ պետքա լարվենք, որովհետև ժամկետների մասով կրկին զգում եմ, որ ձգձգումներ ունենք, պետքա խնդրեմ մաքսիմալ բոլոր հարցերը ամենասերում ժամկետներով պարզաբանենք, եւ այստեղ էլ կրկին անգամ էլի վերադառնալով հենց այս ծրագրին, որի վերաբերյալ տարատեսակ էլի քննարկումներ եղան, ես ուզում եմ վստահեցնել, որ այգիների հիմնանորոգման ծրագրերը իրականացվում են միմիայն երևանցիների շահերից ելնելով, եւ երևանցիների շահերը վստահաբար գտնվում են հենց այս ծրագրի հիմքում, որովհետեւ այս այգին կրկին ստանում է այգու եւ հանրային տարածքի տեսք, եւ այստեղ երբ որ էլի վերադառնանք այն խոսակցությանը, որ տարբեր խեղճ մարդկանց ինչ-որ տենց տնակներ ենք քանդում, այստեղ կրկին անգամ այս հատվածում խեղճ մարդ չկա, այստեղի օբյեկտները տասնամյակներով շահագործվել են տարատեսակ ձևով, եւ կարծում եմ այդ ժամանակն է ուղղակի անցել այդ ձևով այս այգիներին վերաբերվելու, եւ այգիները պետք է վերադարձվեն քաղաքին, պետք է վերադարձվեն երևանցիներին, երևանցիների համար հասանելի պետք է դառնան, կանաչապատ տարածքներ, որտեղ մարդիկ իրենց հանգիստը կվայելեն, եւ այս ծրագիրը հենց դրա մասին է։